Բարև, արի միասին սովորենք հայերեն. Let's learn Armenian together. Արթնանալ, արթնանալ, wake up. Լվացվել, լվացվել, կամ լվանալ ձեռքերը. Wash the hands. Ցնցուղ ընդունել, ցնցուղ ընդունել. Take a shower. Սափրվել, սափրվել. Shave. Մաքրել ատամները, մաքրել ատամները. Brush teeth. Հագնվել, հագնվել. Get dressed. Սանրվել, սանրվել. Կամ սանրել մազերը. Compare. Շպարվել, կամ դիմահարդարվել. Put on makeup. Նախաճաշել, նախաճաշել. Have breakfast. Ճաշել, ճաշել. Have lunch. Ընթրել, ընթրել. Have dinner. Գնալ դպրոց, գնալ դպրոց. Go to school. Սովորել, սովորել. Study. Աշխատել, աշխատել. Work. Սուրճ խմել, սուրճ խմել. Drink coffee. Գիրք կարդալ, գիրք կարդալ. Read a book. Խաղալ, խաղալ. Play. Հեծանիվ քշել, հեծանիվ քշել. Ride a bike. Գնումներ անել, գնումներ անել. Go shopping. Երաժշտություն լսել, երաժշտություն լսել. Listen to music. Հեռուստացույց դիտել, հեռուստացույց դիտել. Watch TV. Ուտել, ուտել. Eat. Կերակրել շանը, կերակրել շանը. Feed the dog. Ջրել բույսերը, ջրել բույսերը. Water the plants. Մարզվել, մարզվել. Exercise. Մաքրել տունը, մաքրել տունը. Clean the house. Թափել աղբը, թափել աղբը. Take out the trash. Լվացք անել, լվացք անել. Do the laundry. Արդուկել հագուստը, արդուկել հագուստը. Iron the clothes.
Ծալել հագուստը, ծալել հագուստը, fold the clothes. Լվանալ ամանները, լվանալ ամանները, do the dishes. Եփել, եփել, cook. Գնալ քնելու, գնալ քնելու, go to bed. Քնել, քնել, sleep. If you like this video, please don't forget to give it a thumbs up and subscribe to this channel to learn Armenian in a short time. Եթե քեզ դուր եկավ այս հոլովակը, չմոռանաս հավանել այն եւ բաժանորդագրվել իմ ալիքին։